Բարև ձեզ, Taline Ashekian M.S, speech therapist, logoped, Harmony speech therapy and diagnostics խմբեն։ Ուրեմն ինչպես որ վերջերս հայտարարություն տված էինք եւ մի քանի ուրեմն դեսաներիզներ ծնողներու օգնության ծրագիրը ունենք parent coaching, որով մենք կգնանք օգնել ծնողներուն կամ հոգադարերուն, որպեսզի երեխաներուն հետ դունը դնային պայմաններու մեջ աշխատին լեզվի զարգացման եւ լեզվի զարգացման հետ կապ ունեցող այլ ուրեմն բաժիններու վրա աշխատիկ։ Երբ որ խաղալիք կընտրենք, սիրելի ծնողներ, լավ գլա, որպեսզի ընտրենք այնպիսի խաղալիքներ, որոնք երեխային ինչ որ դասյարակչական բամը պիտի սորվեցնեն։ Այսինքն, եթե երեխան ունի արդեն 5 հատ մեքենա, պետք ունի 25 հատ եւս ունենալու, որովհետեւ այդ 5 մեքենաներով արդեն կգնանք կոհացնել երեխայի ինքնաշարժով խաղալու պահանջքը։ Ես ցեզի պիտի բերեմ երկու օրինակ, թե ինչպես խաղալիքը կարելի է օգտագործել գրթատասյարակչական նպատակներով եւ ինչու՞ չէ նաեւ լեզվի զարգացման օգնելու համար։ Օրինակի համար ունիմ այս խոզուկը, շատ սիրված խոզուկը, որ ինքնին ըստ իր խաղային օրենքին տարբեր ձևով կխաղան, սակայն ես իմ ուրեմն լոգոպեդական բարապմունքներուց ընթացքին տարբեր ձևով օգտագործեմ։ Օրինակ, նախ կրնանք թեմքի բաժինները, այն երեխաները, որոնք տակավին չեն գիտակցիր իրենց թեմքի քիթը աչքը բերանը զանազանելու, ինչու համար կարևոր է, որտեղ որ գսես բերանդ բաց եւ ինքը չգիտեր որն է բերանը, չի գնար բանալ բերանը։ Ուրեմն հետեւաբար գսկսենք բերանը, խոզուկը անոթի է, բերանդ բաց, մեծ բաց բերանդ եւ հիմա խոզուկին պիտի տանք որ ուտե, խոզուկը ուտե, եթե միայն բերանի շարժման վրա եկա որ աշխատեմ, գսեմ խոզուկ բերանդ բաց, բերանդ բաց, բերանդ բաց եւ իրեն գուտան որ ուտե։ Եթե քիչ ավելի առաջացած երեխա է, նույն խաղալիքը, եթե սորվի բերանը բանալ չի նշանակի, որ այս խաղալիքը այլևս ինձի պիտի չօգնե եւ գրնամ նետել կամ ուրիշին դալ կամ վերցնել։ Ոչ։ Նույն խաղալիքը գրնանք հիմա օգտագործել գերավ, ուր կնաց, փորիկի մեջ կնաց, բերանդ բաց, լեզուկ դուրս անե, կուկին գուտան որ ուտե, բերանդ կոցե, գլե, ահակին, բարաբաշար, ստորոքիչներ եւ այլն։ Ուրիշ ուրեմն խաղային օրինակ մուգուզեմ դալ puzzle-ները։ Ինչպես կրնանք գործածել puzzle-ները։ Պիտի ասեի, որ եթե նման խաղալիք մտանք երեխային ցերկը եւ մինակ ինքը նստի այս գլորակները ոմանք համբուրգեր գսեն, ոմանք կուկի գսեն եւ գտնե բերանը 1, 2, 3 անգամ հետո ցանցրացավ վերջացավ խաղալիքը։ Ոչ։ Մենք երեխաներուն ինչքան շատ իրենց երևակայության թափ տանք եւ քաչալերենք, որովհետեւ միևնույն խաղալիքով տարբեր ձևերով խաղան։ Հիմա puzzle-ներու մասին։ Իհարկե նախընտրելի է փոքրիկներուն հետ սկսել 2 գդոր puzzle-ներով։ Ուրեմն այստեղ ունիմ մեքենան, իհարկե կտեսնեք, տարբեր ձևերով կրնանք խաղալ ասոր հետ։ Փոխանակ ասելու որ քարտը բռնենք, ասենք եթե ասի քարտ է, փոխանակ բռնեմ եւ ասեմ, այսինչ է, այդ ինչ է, what is this, փոխենք այդ ձևը եւ ավելի ֆունկցիոնալ դարձնենք։ Դարձյալ, չենք տար երեխային ցերկը, որ ինքը մինագը ընե, կամ չնե, գրծավ, չգրծավ, մեկ կողմ գծեց, իրար խառնվեցան, գտորները գործվեցան, իզուր անցավ ամեն ինչ։ Մենք ուղղություն տանք երեխային, թե ինչպես կրնանք խաղալ այս 2 գտոր puzzle-ով։ Ուրեմն, նախ եւ առաջ իրենց կսորվեցնենք, ինչպես պիտի տնեն։ Վերենք կուկանք, up, գելենք վեր, հետո գիչնենք, down, եւ իրենց կօգնենք, որպեսզի մեջը մտնե անշուշտ հարթակի վրա։ Սեղանի կամ ոչ մեկ հարթարացության ընդհանրապես քեդինը նախընտրելի է որպեսզի իրենց աչքի ուրեմն լեվելի վրա լինել։ Հիմա ասի շինեց գազմեցինք, փոխանակ ասեմ որ ինչ է ասի եւ ակնկալեմ որ ինքը ինձ է մեքենա, ավտո, car եւ այլն, գրնամ ասել եւ քույնը հիմա կարեւոր չէ որտեղ նոր լեզու կզարգացնենք փոքրիկներու մոտ, քույնը թողենք մեկ կողմ, ասենք պիտի ասենք ասոր car կամ ավտո կամ մեքենա ինչ որ է, գրնանք հարցնել երեխային
Պիպիպ, պիպիպ։ Ինչը պիպիպ կնե։ Մեքենան պիպիպ կնե, ավտոն պիպիպ կնե, կամ ինչը շատ արագ կերտա, մեքենան շատ արագ կերտա, the WH questions, ինչը, ով, ուր կերտա մեքենան, անընդհատ կգրկնեմ մեքենա փարը։ Ուրիշ օրինակը, նույն խաղեն, օրինակի համար շոկեգարկը ունիմ։ Շոկեգարկի բարակային գույները ուրեմն կխառնվի սկրինիս հետ, ոչինչ։ Շոկեգարկի բարակային նույնը, գազմեցինք, միասին, ծերքի, օգնեցինք, չու, ինչ կլսես, չու, գնաց կլսեմ, այո, train goes, չու, դարձյալ շոկեգարկը, ուր գնաց, վեր ելավ, գնաց, վար իջավ, հետո կխառնենք։ Հաջորդ փուլը, երբ որ ասի լավ սորվեցավ երեխան, այլևս չենք ուզեր որ ցանցանա, հաջորդ փուլը կխառնեմ։ 3 կդոր կուտամ իրեն եւ տեսնենք, որ երկուքը պիտի ընտրե։ Արդյոք լավ հասկացել է երեխան, որ այս երկուքը իրարու հետ կապ ունին եւ այս մեկը ավելորդ է։ Եվ այլն։ Երեխաները խաղալիքներեն չեն ցանցրանալ, եթե ճիշտ ձևով խաղան։ Ուրեմն իրեն սորվեցնենք ճիշտ ձևով խաղալ, միևնույն խաղալիքով դարբեր ձևերով խաղալ եւ գրծանձուց չափ ֆունկցիոնալ խաղեր սորվեցնենք, գրթատասյարակչական խաղեր սորվեցնենք, որպեսզի այդ ժամանցը, որ երեխան կհատկացնե խաղալու, անպայման փամը սորված լա եւ անպայման փորձառություն ձեռք բերե իր կյանքի առօրյա ընթացքին այդ բարերը կամ այդ experience-ը օգտագործելու համար։ Շնորհակալ եմ, դարձյալ, եթե ավելի խաղապարներ կուզեք, հատուկ ձեր զավակի կարողության համեմատ, կարիքի համեմատ, խնդրեմ կապվեցեք մեր հետ եւ մենք անպայման ձեզ ուղղություններ կտանք։ Շնորհակալ